Tu ne viendras pas ce soir Et mon cœur s'habille noir Mais tombe la neige Impossible mon ange La Stylo à plomb, s'il vous plaît. Oui, vous voulez mettre combien? Je ne suis pas. Շուշան Դոյդոյանի մրցանակն է, և ես որպես առաջին կին ազատության պաշտպան. Էսի բլիշ տուլ կեքեն ոչ ձեղը անել. Էսի պալետկայա. Էսի ռաշոսկայա դլե բրավի. Իսկ էսի... Ese ուկրաշենիա է սենց։ Մեր տուն ով հյուր է գալի, դրանից հետո ուր հետևորդների թիվը կտրուկ աճում է։ Քանի պատվիշի կիմա ունեմ։ Հիմա ունես 29 պատվիշի։ Իսկ յութուբում։ Ավելի սիրուն։ Ապա, ինչ պլանս կա։ Մայուս, Մարուսին տանում ես, Մարուսին։ Մարուսը դեր է։ Հենա, չորացել է հազիվ, բայց աղջիկս։ Մեկ էլ տապուչկաները դուրա, ձախ։ Գնա, մայ, գնա մտի։ Սրանք ռեհաններ են, վարդեր են, բայց քանի որ ընդամենը 1-1.5 ամիս է, հələ տենց շատ տպավորիչ չեն, բայց ամենատպավորիչը ինձ թվում է վարունգներն են, դդումներս, կանաչիներս։ Դրեցինք ու կպավ էլ, այնքան հետաքրքիր էր։ Հա։ Ինչ ա եղել։ Լավ, ոչինչ, երեխեք։ Սրանից ես ուղակի հաճուկ եմ ստանում։ Նախ որոշում ենք ինչ ծառ դնենք, հետո ասեցինք, բայց ինչի՞ մեր կանաչին մենք չաճացնենք։ Ու հետո ցանեցինք։ Ու նենց համով, այսինքն սենց կանաչի, դու ոչ մի տեղ չես կարող էլի գտնել։ Նույնիսկ ես իմ ամենահամարձակ երազանքներում չեմ տեսել այս ամենը, ինչ որ ես ունեմ, այսինքն գերազանցելը, իմ ստացածը, ինձ տրվածը, գերազանցելը անգամ իմ ամենահամարձակ երազանքները։ Գնա, գնա այնտեղ նստի, գնա տղես, ուզում ես գնա, այդ, օպա։ Աստծո հաջողությամբ ու Աստծո կամքով այս ամենը չէ ինձ տրվել։ Ու այս այն ամենն է, այսինքն առանց սրա ես գոյություն չունեմ, ես որպես Շուշան, որպես, չգիտեմ, հասարակական գործիչ, որպես դասախոս, որպես մայր, այսինքն որևէ դերում ես գոյություն չունեմ առանց այս ամեն ինչի։ Այնպես որ ես ամբողջանում եմ եւ դառնում եմ իսկական Շուշան, իսկական ես միայն իմ զավակների ու ամուսնուս հետ միասին, իրենք իմ ամբողջությունն են։ Կես աման, կես աման, էլի արես, խնդրում եմ։ Մի գտար։ Վահա, քոզել եմ քիչ լցնում, վահա։ Գտալին է, ես մի ոս մի հատիկ։ Այ, մամաչկի։ Հլը գազարել եք ուտելու։ Երկուս ուտել եմ գազարել չմաքրել։ Բա, տեսնում ես։ Լավ, բազուկ ուտենք։ Չէ, թե ոչ մի բազուկ ուտեմ, բայց ես ուտեմ։ Չիլնի տես, տղաս։ Գազար էտը սվիտոյ է, արես։ Ինքը Կարենն է, այս մանկապարտեզի տերն ու տնորենը։ Կարծում եմ մենք առանցանք ես բախտին երջանկությանը, ամեն ինչ շատ հերթությամբ կարող փոխվեր ինձ դրվագներով, պարկ ասում ամեն ինչ եղավ նենց ոնց որ հիմա է, ունենք ես հրաշք ընտանիքը, Շուշանի գործետ ամեն ինչի մեջ իհարկե ամենը մեծն ու կարևորն է, հայ օջախներում ու օջախի պահպանը միշտ էլ կինն է եղել։ Ես էլ տենց հնում է հելո հնում է։ Կարեն ապրում էր Ֆրանսիայում, երկընտրանքի առաջ էինք, այսինքն որտեղ ստեղծել ընտանիքը, Հայաստանում թե Ֆրանսիայում, ու իմ կարծիքը այն էր, որ պետք է մենք մեր ընտանիքը սկսենք ստեղծել Հայաստանում, որովհետև Հայաստանը մեծ ապագա ունի, այստեղ է ճիշտ, որ մեր ընտանիքը, մեր երեխեքը մեծանան։
Այն ժամանակ վստահ էի, հիմա տատանվում եմ։ Շուշանին Հայաստան ճանապարհելու խոստովսեր էին, անձ մեքենայից անեց, որ քամի քշի, չքշեց, բռնեցի, պահեցի, վարկյանների բաներ, ամեն ինչ կարա շատ ուժեղ փոխվել, ես չեմ փոշմանել ոչ մի բանի համար։ Ոչ թե ասում ենք, այ վաղը գա, նոր գնանք երջանիկ լինենք, կամ այսինչ բանը լինի, նոր երջանիկ լինենք, փորձում ենք պահի մեջ, չգիտեմ, պաղ-պաղակ ենք ուտում, կամ ծառ ենք ջրում, կամ չգիտեմ, բակում նստում զրուցում ենք, այդ բոլոր պահերի մեջ փորձում ենք երջանկությանը որսալ, ու մեկ-մեկ ստացվում է։ Երբեք մեր համար չի եղել, որ երեխեն հոգսա, պետք է ինչ-որ հետո սենց անենք։ Ցանկացած Շուշանի հաջողության համար ես անկեղծ ուրախանում եմ ու համարում եմ նաև իմ հաջողությունը, մեր հաջողությունը, ինչպես եւ իմ հաջողությունները կիսում եմ Շուշանի հետ։ Առանցքային ու ճակատագրական եղավ հատկապես իմ հանդիպումը Connecticut նահանգի տեղեկատվության ազատության հանձնակատարի հետ հանդիպումը։ Այս ծանոթությունը ինձ համար շրջադարձային եղավ, ես կարծես հասկացա մի կարևոր բան, թե ինչ է պետք անել, որպեսզի մարդիկ ավելի պաշտպանված լինեն, նրանց իրավունքները ավելի լիարժեքորեն իրականացվեն կյանքում։ Ու ես հասկացա, որ այ մեզ հենց այսպիսի կառույց է պետք, որպեսզի Հայաստանում ապահովի մարդկանց, երբ որ նրանց մերժում են տեղեկատվություն տալ, բողոքարկի, հետամուտ լինի, որպեսզի կարողանան մարդիկ իրազեկվել։ Եվ մեր ամբողջ գործունեությունը մենք ուղեցինք այս իրավունքի իրացմանը։ Ուսանողներս 60-70 հոգի նայած տարի տեղեկություն ստանալու հարցումներ են ուղարկում բոլոր, գրեթե բոլոր պետական կառույցներին եւ թիմ մարմիններին, ուզում են ամենատարբեր տեղեկություններ, որոնք կհետաքրքրի ուսանողին։ Եվ առաջին տարիներին, այն 2005-6 թվականներին, պաշտոնյաներն ուղղակի ստրեսի մեջ էին ընկնում, զանգում էին, անհանգստացնում են, ռեկտորին էին բողոքում, թե ով են դարել ուսանողները, որ իրենց գրավոր բան են գրում, ինչ-որ պահանջներ են ներկայացնում, ասում էին, ում երեխեն է, ով է իր դասախոս, ով է իր հայրը, ծնողները, հա, որտեղից է, դեկանին էին բողոքում, հաղթահարեցինք այս փուլը, բայց պիտի ասեմ, որ հիմա էլ, թեև շատ ավելի հանգիստ են վերաբերվում այդ հարցումներին, բայց երբ որ ի վերջո նորից չեն ստանում տեղեկություններ, բոլոր այն դեպքերում, երբ պաշտոնյաները համառ են եւ թաքցնում են տեղեկատվությունը հանրությունից, մենք 60-ից ավելի դատական գործեր ունենք, հարուցած դատարաններ ամենատարբեր պետական կառույցների եւ թիմ կառույցների դեմ, որոնք համառորեն թաքցրել են, գաղտնի են աշխատել, ու շատ հաճախ այդ հրապարակային խոսքը արժանանում է ցավոք սրտի, շատ կախված թե որ կողմի սխալների մասին եմ խոսում, ըստ այդմ այդ կողմի պաշտպանների, հա, բանակի լսարանը հարցակվում է տվյալ պարագայում, հա, կոմենտների բաժնում ամենատարբեր արտահայտություններով, սկզբում շատ ծանր էի տանում այդ վերբալ հարցակումները առցանց միջավայրում, որոնք երբևէ չեն տեղափոխվել ֆիզիկական միջավայր, եւ մեծի մասամբ եղել են նաեւ կեղծ օկտատերերի եւ կեղծ հաշիվների կողմից, բայց հիմա շատ ավելի մեծ փիլիսոփայությամբ եմ նայում դրանց, ավելի հանդուրժող եմ, լուրջ չեմ վերաբերվում, քանի դեռ դրանք իրական սպառնալիքների չեն վերածվում, դրանք ուղղակի մարդկանց լիցքաթափվելու հնարավորություն են, եւ ես բաց եմ թողել, դա իմ համար խնդիր չեմ համարում հիմա, բացարձակապես ուժեղ կին չեմ, բայց եթե հարցնեք ուղղակի մարդկանց, իմ ծանոթներին, գործընկերներին, հա դե դու միշտ սառնասիստ ես, հանգիստ ես, հա ուժեղ ես, բայց փաստը մնում է փաստ, որ ես շատ թույլ եակեմ, բայց ամեն օր ինքս ինձ հաղթահարելու եւ մի մակարդակ բարձրանալու մարտահրավերի առաջ եմ, որը մի օր հաջողվում է, մի օր չի հաջողվում։ How you like that?